Հասկանալ, որ տեսեք, այդ աշխարհի իրադարձությունների մեջ փոքրիկ դեպքն է, այս վերջին ժամանակվա իրադարձությունները, որպեսզի հասկանալ, թե ինչպես իհարկե մեր սահմանն է, մեր շատ հետաքրքրում է, բայց ուրեմն հետևյալն է, Ադրբեջանին անընդհատ համաշխարհային ֆինանսական օլիգարխիան, ում 100%-անոց կառավարման տակ է գտնվում Ադրբեջանը, ուրեմն նա ձգտում է Ադրբեջանին պատերազմի որպես գործիք, որտեղ ես ասել եմ, եթե Ադրբեջանը պատերազմի մասը սկսի դեմ Հայաստանի, պայթում է այդ երամիասնությունը Իրան, Ռուսաստան, Թուրքիա, որը այսօր կարևորագույն այսպես խթան է, որպեսզի նորմալիզացնի իրավիճակը տարածաշրջանում։ Միացյալ Նահանգների կառավարությունը, որը նույնպես շարգրված է ադմինիստրացիան Տրամփի խաղացնելու, նա ի վիճակի չի այդ գործը կատարել, որտեղ նրան ներսում անընդհատ խփում են, և այս վերջին իրադարձությունները Միացյալ Նահանգների դրա հետ կապված, հետևյալն է, ուրեմն Տրամփի իմպիչմենտի հարցը մոտեցավ, իսկ երկրորդը Ցուկենբերգերը փաստորեն հայտարարեց, դա Facebook-ի տեսնում է, թիմ է հավաքում ընտրական նախագահական կամպանիա անցկացնելու ուղղությամբ։ Այսինքն, այստեղ նույնպես խմորվում է մի բան, որի հետևանքով Միացյալ Նահանգները կարող են կամ դուրս գան այդ ցինից, էլի փորձերի նորմալացնելու, կամ անգամ կարող է Միացյալ Նահանգներում ցնցումներ հրահրել։ Եվ այս իրավիճակում, երբ որ այսպիսի բան է, մենք մեկ էլ տեսնում ենք հաջորդ քայլը, Ալ-Բարադեն, ուրեմն Դայիշի ղեկավարը հայտնվում է Լիբիայում և ամբողջ իր թիմը տեղափոխում է Լիբիա։ Դա նշանակում է, որ հարված պատրաստում է Եգիպտոսին, որտեղ 80 միլիոնոց երկիրը խորցեցին Թուրքիան, փաստորեն չստացվեց, ուրեմն Սիրիա, Իրաք ստաբիլիզացվում են, Լիբանանը ընտրվեց, բայց այնտեղ շատ արագ սկսեցին արձագանքել և կարծրացնել վիճակը, կարծրության աստիճանը հասել է նրան, որ մեկ էլ սիրական հակաոթային պաշտպանության ուժերը ուրեմն հարվածում են և խփում են իսրայելական հրթիրը, ուրեմն Սիրիան մինչև վերջես ի վիճակի չէ ոչ թե հրթիր, ինքնաթիր ի վիճակի չէ խփել, և մեկ էլ Սիրիան կարողանում է խփել, դա նշանակում է այն ուժերին, որոնք ապակայունացնում են տարածաշրջանը, կարևորագույն այս դանշան է ուղարկում, որ մենք թույլ չենք տա, և հիմա գնացին թիրախավորում են Եգիպտոսը, 80 միլիոնից մի ուրիշ երկիր պայթեցնեն, սա է այն աշխարը, որում մենք ապրում ենք, սա մեծ վտանգներ է պարունակում մեզ համար և մեծ հեռանկարներ, և այն մեր հարցն է, թե մենք ինչպիսի ընտրություն կատարենք, և այստեղ, երբ որ ես շատ կարծը գնահատականներին տալիս Սերժ Սարգսյանի և հանրապետականին, նպատակը մեկն է, որ եթե որևէ մի գրամ նրանց մոտ մնացել է ունակություն դիմակայելու, տրամաբանելու և այլը, նրանք հնարավորություն տան և խթանեն, որ համահայկական համակարգը կայանա, որովհետև հիմա նրանք ամենամեծ խոչընդոտն են այդ ճանապարհին։ Շատ լավ։